բայց փառք Աստծուն, Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ամեն մեկիդ։ Եկեղեցին ինքը համել ուրախության տեղ է, հա, եկեղեցին տխուր դեմքերի տեղ չի, եկեղեցին տիրոջ հարսն է, տխուր հարս տեսել եք։ Գիտեք, երբ է տխրում հարսը, ով է տեսել տխուր հարս, անկեղծ, ես շատ եմ տեսել։ Գիտեք, երբ է տխրում հարսը, որ կադրն է տխուր հարսի մոտ, այն որ հորանց տնից պիտի գնա, այն որ բոլորով լացում են, մաման լացում է, պապան ներսից է լացում, հայա չէ ոնց կլացի, ինքը ներսից է լացում, աղջիկը ընդ է գրկել լացում, ովքեմ լացակումած տեսարան է, բայց եկեղեցին լացելու բան չունի, այս աշխարից գնալը իր համար ոչ մի տխրություն չկա մեջը սիրելիս, հա, մենք մենակ ուրախանալու ենք, որովհետև մենք հորանց տնից չենք գնում, հա, Տերը գալու է մեզ ճահիճից տանի, այս աշխարհի ճահիճից է մեզ հանելու, ոնց որ եկեղեցին պիտի միշտ ուրախ լինի, անկախ նրանից ինչի մեջով անցնում, Սատանան ներվայնանում է, ինքնա ոչնչացմամբ զբաղվում, երբ որ դու ինչ ուզում ա անի, մեկա ուրախ ես մնում, հա, ինքը սկսում է ինքը իրան ուտել ներվայնությունից, երբ որ ինչ օին հայերեն ասած, չնայած հայերեն չի, ինչ օին ասես խաղում ա քո գլխին, բայց դու մեկա ուրախ ես, հասկանում ա, որ քո հետ դժվար ա, ասում ա, գնամ այն մեկին հեշտ ա տխրացնելը, գնամ նրանով զբաղվեմ, դրա համար միշտ ուրախ եղի, պատահական չի, որ Աստծո խոսքը մի քանի տեղ ասում ա, ուրախ եղեք, ուրախ եղեք, ուրախ եղեք, որովհետև եթե կարացավ Սատանան գողանա քո ուրախությունը, լիքը վատ բաներ կարելի ես դրա տեղը, տխնություն, հիասթափություն, չներում և այլը, բայց երբ որ մարդը ուրախ է, ժամանակ էլ չունի չներելու, ժամանակ էլ չունի հիասթափվելու, հա, ուրախ մարդիկ միշտ ուրախ են, մեր գարիկի նման, Տերը օրհնի, հա, ինքը միշտ ժպտում է, մի օր մի անձնավորություն հարցրեց, ասեց, ինձ հետաքրքիր է, տենաս գարիկը երբ որ թաղում է գնում, էլի ժպտում է, ինձ թվում է, եթե անգամ լուրջ դեմք անում, ներսից մեկը ինքը ժպտում է, ինքը ներսից ուրախությունով լցված է, հա, Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, այսօր մենք խոսելու ենք այս տարվա մասին, տարվա խոսքի մասին, որը ես մի քանի ամիս արդեն այսպես պատրաստվում եմ մեջս, էփում եմ, ասենց ասեմ, այսօր կխոսանք մի քիչ դրա մասին, 2021-ը, ինչ է մեզ սպասվում, ինչ տարի է մեր համար այս տարի, իհարկե, գիտեք, Աստված, սենց ասեմ ձեզ, այնպես չի, որ Աստված ինչ-որ ցիկլերով աշխատում, այս տարի, այս տարին է, այս տարի, այն տարին է, այն տարի, այն տարին է, ինքը մենակ այդ նրա մեջ է այս տարի, չէ, իհարկե, Աստված միշտ նույնն է, կապ չունի, իր համար տարիները կապ չունեն, բայց երբ որ մենք հրճակում ենք տարին Տիրոջով, մենք հասկանում ենք, մենք որ կոմ ենք նայում, մենք նայում ենք ընդհանուր, բայց կոնկրետ ինչի մեջ ենք մենք նայում հստակ ավելի առանձնացված, սիրելիներս, դրա համար այս տարի մենք ունենք նույնպես տարվա խոսք, կխնդրեմ բացես Մաթեոսի ավետարանը, 12-րդ գլուխը, Մաթեոս 12, կկարդամ 28 խոսքից, այստեղ 28 խոսքը հենց, Հիսուսը ազատագրում արեց, դևերը դուրս եկան, և փարիսեցիներ եկան ասեցին, այսի կեղծավորի մեկն է, ինչ որ ուրիշ բան է անում, սա Աստծուց չի, սա Սատանայի արքայությունից է եկել, դևերի իշխանությունով է դևերին հանում, Հիսուսին հասավ խոսքը, և գիտեք ինչ է պատասխանում, 28 խոսքում, նախ ասում է, մինչև այդ խոսքը ասում է, լսեք, չի կարա մի թագավորություն ինքը իր մեջ փլվի, ինքը իր մեջ որ կռի վարես, սկսի փլվել, այսինքն Սատանայի թագավորությունը ոնց կարա ինքը իր դեմ կռվի, ես ոնց կարամ, եթե իրանից ելնեմ, իր դևերին հանեմ, հետո ասեց, բայց եթե տենց չի, 28 խոսքում ասում է, բայց եթե Աստծո հոգով եմ հանում դևերը, ուրեմն Աստծո արքայությունը ձեր վրա է հասել, առաջի հասկացողությունը, որ Հիսուսը ուզեց իրան ստար, ասեց, Աստծո արքայությունը ձեզ է հասել, որովհետև մինչև Հիսուսը ոչ մեկ դև չէր հանում, երբ որ ինքը սկսեց ազատագրում անելը, բոլոր ասեցին, ինչ նոր վարդապետություն է, ու ինքը հասկացրեց այդ ինչ վարդապետություն, ասեց, Աստծո արքայությունը հասել է ձեզ, գիտես, այնպես չեղավ, որ ու դա իրականություն էր,
Այնպես չէր, գիտեք, որ Հիսուսը եկավ այս աշխարհ, Աստծո արքայությունը բերեց երկիր, հետո ինքը հենց գնաց, Աստծո արքայությունը գնաց։ Չէ, Աստծո արքայությունը մնաց երկրի վրա։ Ու Հիսուսը, որ ասեց, Աստծո արքայությունը հասել է ձեզ, ուզեց իրանց հասկացնի, այնքան sense բաներ եք տեսնելու, եկել է Տիրոջ արքայությունը։ Եկել է, էլ հին ուխտը չի։ Եկել եմ ձեզ ասեմ, որ հիմա լրիվ նոր է։ Հիմա լիքը բաներ եք տեսնելու, լիքը նշաններ եք տեսնելու, լիքը հրաշքներ եք տեսնելու։ Ու գիտես, տենց էլ արեց, եթե դու կարդաք Աստվածաշունչը, նոր կտակարան, եթե բացեք 4 ավետարանը կարդաք, Հիսուսը որտեղով քայլում էր, այնտեղ բժշկություններ, նշաններ, հրաշքներ էր, որտեղով որ քայլում էր։ Հետո մեզ էլ գիտեք ինչ ասեց Հիսուսը, ասեց. Ես ձեզ թողում եմ այդ արքայությունը։ Այն ինչ որ ես էի անում, թողում եմ ձեզ։ Բայց գիտեք խնդիրի ինչի մեջ, հա՞։ Եկեղեցիները կամաց-կամաց Աստծո արքայությունը տարածող եկեղեցուց դարել են օրվա մարտահրավերներին համահունչ քայլող եկեղեցիներ։ Այսօր նորմալ չի խոսել հիվանդություններից, թող գնան բժիշկները իրանց բուժեն։ Այսօր մի քիչ եկեղեցին պիտի ավելի շատ խոսա, այնց սփոփող, մխիթարող, մենակ ու վերջ։ Հանկարծ բան չերևա։ Գիտեք, հերիքա մենք Հիսուսին մասին խոսանք մարդկանց։ Հերիքա մենք մարդկանց ասենք, գիտես, մի հատ Հիսուս կա, որը որ ժամանակին 2000 տարի առաջ բժշկել է։ Ժամանակին 2000 տարի առաջ հրաշքներ արել։ Ծովի վրայով քայլել է, էս է արել, այն է արել։ Գիտես ինչ, ժամանակն է Հիսուսին ցույց տանք մարդկանց։ Ոչ թե մենակ խոսանք, այլ Հիսուսին ցույց տանք մարդկանց։ Մարդը արդեն հոգնել է Հիսուսի մասին լսելուց, կներես, որ տենց եմ ասում։ Քո ցանկացած աշխարհիկ բարեկամի մի հատ մոտեցի կամ ծանոթի, խոսա Հիսուսի մասին, կասի 18 տարի առաջ մեր հարևան ազգուշտատին է այդ մասին իմ հետ խոսացել, 24 տարի առաջ մոր քույրիս տղան է խոսացել, 3 տարի առաջ փողոցում մեկը բռնացրեց, խոսացրեց, 70 անգամ էլ հերոստատեսությամբ եմ լսել։ Հերիքա մարդիկ լսեն Հիսուսի մասին, սիրելիս, ժամանակն է տեսնեն Հիսուսին, տեսնեն։ Գիտես, եթե մի հատ սենց խոսքա, չէ, ասում ավելի մի անգամ տեսնես, քան 7 անգամ լսես։ Եթե մի բան տեսնում ես, ոչ մեկ քո ձեռը չի կարա խլի, չի կարա գողանա այն, ինչ որ դու քո աչքով տեսնում ես։ Լսածը կարա սուտ լինի, լսածը կարա ճիշտ լինի, բայց քեզ գան ասեն սուտ ա ու գողանան քեզանից քո լսածը։ Բայց այն, որ տեսել ես, գիտես ինչ ես ասում, որ ասում են տենց բան չկա, ասում ես ոնց չկա, աչքովս եմ տեսել։ Այդ գիտես ինչ նշանակում, մարդու համար աչքովս եմ տեսել արտահայտությունը նշանակում ա, որ 7 միլիարդ մարդն էլ ասի սուտ ա, ասելու եմ ճիշտ ա, որովհետև աչքովս տեսել եմ։ Ինքը հաստատ համոզվել է։ Գիտես, ժամանակն է եկել, մենք Հիսուսին ցույց տանք, ոչ թե մենակ պատմենք Հիսուսի մասին, որ ցույց տանք, որ մարդիկ իմանան, որ Հիսուսը իրականն է։ Ժամանակն է եկել, ոչ թե գիտես ինչ, ասենք, դե գիտես ինչ կա, Տերը կարա քեզ բժշկի, գնա հավատա։ Տերը կարա քեզ ազատի, գնա հավատա։ Տերը կարա քեզ օրհնի, կարա ընտանիք տա, կարա երեխա տա, գնա հավատա։ Հերիքա ասենք, ժամանակն ձերը դնեց ես Հիսուսի անունով եղի բժշկված։ Հիսուսի անունով թող չբերությունը քո կյանքից գնա։ Գիտես, պատահական ինչ որ օթից բաներ չեմ ասում, դա քո ու իմ պատասխանատվությունն է, որ մենք համոզել ենք, որ թոմնա հետո։ Եթե դու կարդաս Աստվածաշունչը, գործ առաքելոցը, աշակերտների կյանքը, գիտես, աշակերտներից ոչ մեկ Հիսուսին չէր ցույց տալի մենակ, չես խոսում ներողություն մենակ, իրանք ցույց էին տալի Հիսուսին։ Աշակերտները Հիսուսին ցույց էին տալիս։ Ձերը դնում էին, ասում են եղի բժշկված։ Ձերը դնում էին, ասում են եղի ազատ։ Թող Տիրոջ խաղաղությունը գա քո վրա։ Մենակ խոսալով չի, լսել եք, չես արդարությունը, մենակ ասելով չի։ Մենակ խոսալով չի, սիրելիներս, այս տարին մեր մոտ լինելու է զորության տարի։ Զորության տարի է լինելու, ու դու ցույց պետք է տաս այդ զորությունը։ Էդի քո վրա է լինելու, դու պետք է Տիրոջ զորությունը մարդկանց ցույց տաս։ Գիտես, ժամանակն է մենք հասկանանք, որ մենք Հիսուսի աշակերտներն ենք, ոնց որ Պողոսը, ոնց որ Պետրոսը, ոնց որ Հովանեսը, ոնց որ Ստեփանոսը, ոնց որ մնացածը, բան չի փոխվել։ Նենց չի, որ Պետրոսի վրա հատուկ օծություն կա, քո վրա հասարակ օծություն է։
Աստծո արքայությունը երկրի վրա է, Հիսուսը բերել է, ցույց տու այդ արքայությունը։ Աշակեր հարստեցին ասաց, Աստծո արքայությունը հասել է ձեզ։ Եկել է ստեղ արդեն։ Ու աշակերտներին էլ ասաց, վերցեք այդ արքայությունը, տարածեք։ Երբ որ գնում էր, չասեց, ես գնացի, մի կերպ դիմացեք, մինչև գամ, իմ մասին շատ չխոսակ, կծեցեն, կսպանեն։ Ոչ, ասես գնացեք, տարածեք, ում վրա ձեր դնեք, կբժշկվի, դևերը դուս կգան, հրաշքներ կլնեն, թույն միամիտ խմեք չեք մեռնի, լիքը նշաններ կլնեն։ Էս է Հիսուսը խոսք տվել, բա ուր է այդ ամեն ինչը լավ, ի՞նչն է խանգարել, ի՞նչն է խնդիրը։ Գիտես, բան չի փոխվել, դուք ասես, դե Հիսուսներ, Հիսուսի աշակերտներն են, իր ժամանակ էր։ Ես հիմա ուզում եմ մի քանի տեղ կարդամ, աշակերտները ինչով են զբաղված, ես որ Հիսուսը արդեն գնացել էր։ Գործ առաքելոց 5-րդ գլուխ։ Պետրոսի մասին է գրած, գիտեք ինչ է գրած։ Եվ առավել ևս շատանում էին տիրոջ հավատացյալները։ Հիսուսը արդեն խաչվել, հարությունը առել, գնացել է երկինք։ Եվ եղավ մի մարդ, բազմություն մարդկանց և կանանց։ Մինչև որ հիվանդներին հանում էին հրապարակները և իրանց պատգարակներով, մայիչներով այնտեղ էին դնում, որ Պետրոսը անցնելիս գոնե նրա շուքը նրանց մեկի վրա ընկնի։ Եվ շրջակա քաղաքներից բազմությունը հավաքվում էին Երուսաղեմ, որ բերում էին հիվանդներին և պիղծ ոգիների չարչարվողներին, որ ամենքն էլ բժշկվում էին։ Գիտեք ինչ է գրած Պողոս Պետրոսի մասին։ Գրած է, մարդկանց հիվանդները բերում էին, նենց էին դնում, որ Պետրոսը անցնելուց հաշվարկ էին անում, արևը ընդեղա, Պետրոսը սենց է անցնելու, իր շողքը բնականաբար ընդեղով է անցնելու, այնտեղ բերում հիվանդին դնում էին, որ այնքան որ Պետրոսը անցնի, իր շողքը անգամ կպնի, որ բժշկվեն մարդիկ։ Հիսուս էլ երկրի վրա չի, բայց Տերը երեք այսօր հավիտյան նույնն է, էլ երկրի վրա չի, արդեն գնացել է, Պետրոսը մենակ է մնացել, խառնվել էին իրար, մի պահ հասկացան Հիսուսը հետները չի, հետո Սուրբ Հոգին իջավ, ամեն ինչ դրեց իր տեղը, մարդը շողքը անցնում էր, մարդիկ բժշկվում էին, գրեթե բոլորը բժշկվում էին, դիվահարները ազատագրվում էին, դուք ասես դե Պետրոսներ, 12 առաքյալներից մեկն էր, ես ով եմ։ Գիտես, ուրիշի մասին կարդամ, Ստեփանոսը, պովր էր, գիտեք ինչ էր, ուտելիք բաժանող էր այն ժամանակվա, եկեղեցում հավաքվեցին, որոշեցին, ում դնենք մի քիչ սրտով ճիշտ մարդկանց, որ ժողովրդին ուտելիք բաժանի, առաքյալները տենց էլ ասացին, մեզ պատիվ չի, թողենք Աստծո խոսքը, ընգնենք ուտելիքի այդ խոսակցությունների մեջ։ Մենք խոսքի ծառայողներ ենք, արեք հավատարի մարդիկ դնանք, թող իրանք ուտելիք բաժանեն, սնունդ բաժանեն։ Հասարակ պովր էր մարդը, հասարակ պովր էր։ Գիտեք բայց ինչ էր տեղի ունենում, երբ որ այդ պովրը խոսում էր Աստծուց։ 12 առաքյալներից մեկը չէր, Գործ առաքելոց 6-րդ գլուխ, 8-ը խոսքում, գիտեք ինչ է գրած, Ստեփանոսն էլ հավատքով և զորությունով լցված, մեծ-մեծ հրաշքներ և նշաններ էր անում ժողովրդի մեջ։ Հիսուսը գնացել է, բայց իր զորությունը երկրի վրա հետ չի գնացել։ Ավելին քեզ ասեմ, ասեց, ինչ ես անում եմ կանեք, դրանից ավելի մեծ բաներ կանեք։ Բա ուր է այդ մեծ բաները սիրելիս։ Գիտես որտեղ է, Սատանան բոլոր հավատացյալներին կարողացել է համոզի 99.9%-ին։ Դու քնի այդ իկոնը չի։ Դու քնի, ինչի մասին ես մտածում։ Գրած է Ստեփանոսը զորությամբ լցված, նես լավ բառ օգտագործած, մեծ հրաշքներ էր անում։ Հայերենում երբ որ շեշտում է երկու անգամ, ուզում է հասկացնի, այն ինչ որ գրել եմ, քիչ է, դրանից ավելի շատ, մեծ հրաշքներ էր անում։ Պովերը, խոհարարը, եթե խոհարարն էր մեծ հրաշքներ անում, բա առաքյալներն ինչ էին անում, դրա համար Պողոս Պետրոսի շողքից մարդիկ բժշկվում էին, բանա փոխվել, Սուրբ Հոգին թուլացել է սիրելիս,
Սուրբ Հոգու զորությունը թուլացել է երկրի վրա։ Բանա փոխվել, չէ։ Սուրբ Հոգին չի փոխվել։ Գիտես ինչա փոխվել։ Աստծո ժողովրդի մտածելակերպը։ Երբ որ նայում ենք, ոնց որ հեքիաթ կարդանք, առանց գիտակցելու, որ այ մարդ մի Ստեփանոս է, ես ու դու ենք։ Մի Պետրոս, մի Պողոս է, ես ու դու ենք։ Ուղղակի Ստեփանոսն էր։ Գրածա մեծ-մեծ հրաշքներ ես անում։ Դու կասես դա Եզակի դեպք է, արի ուրիշին նայենք։ Ֆիլիպոսին արինեն, Գործ արաքելոց 8-րդ գլուխ։ Ֆիլիպոսը իջավ Սամարիայի մի քաղաք։ Էս էլ 12 արաքյալներից չի։ Ուղղակի հավատացյալ է սրտով։ Ֆիլիպոսը իջավ Սամարիայի մի քաղաք եւ Քրիստոսին քարոզում էր։ Կարևոր մի բան։ Քրիստոս էր քարոզում։ Ժողովուրդն էլ միաբան ականջ էին դնում Ֆիլիպոսի խոսացածներին, լսելով եւ տեսնելով այն նշանները, որ անում էր, որովհետեւ պիղծ ոգիներ ունեցողներից շատերից մեծաձայն աղաղակով դուրս էին գալիս, եւ շատ անթամալույսներ եւ կաղեր բժշկվում էին։ Էս էլ Ֆիլիպոսն է։ Լիքը ազատագրում, լիքը անթամալույսներ ու կաղեր։ Գիտեք ինչ նշանակում կաղերը բժշկվում էին։ Նշանակում է մարդը կաղալով եկել էր եկեղեցի, քայլելով գնաց տուն։ Էս էլ ու Ֆիլիպոսն է, ու լավ բառ է գրած այնտեղ։ Գրած է, եւ այդ քաղաքում մեծ ուրախություն եղավ։ Ուզում ես Մոսկվայում մեծ ուրախություն լինի։ Արի շարժվենք։ Այս տարի զորության տարի է, այդ զորությունը պիտի ցույց տանք սիրելիս։ Դու շարժվելու ես Տեր իրազորությունը տա։ Դա մենակ հովիվի մենաշնորը չի, կամ առաջի շարքի մենաշնորն է, գիտեք ինչ կա, մենք տենց շատ բարձր մակարդակի զորավոր հոգևորներ ենք, դուք նայեք մենք հեսա ինչ ենք անելու։ Չէ, Ֆիլիպոսը, Ստեփանոսը, Պողոսը բավական մարդասպան էր։ Ահա որ վիճակում էր այդ մարդը։ Գիտես ինչ էր անում, ինքը մարդիկ մտածում են Պողոսի ֆիզիկական, ինքը հավատացյալներին սպանում էր։ Ահա որ մարդասպան էր Պողոսը։ Գիտեք ինչով էր սպանում։ Ինքը իր շուրթերով դավանում է, որ ես ստիպում էի հավատացյալներին հայհոյեն։ Ո՞ւմ էին հայհոյում։ Պարզա չէ՞ քեզ։ Պատկերացնու՞մ եք ոնց էր սպանում մարդկանց մեջ հոգևորը։ Մեկը, որ ոչ առաքյալ էր, ոչ էլ հավատացյալ էր, բայց Տերը կպավ Գործ առաքելոց 19-րդ գլուխ։ Եվ այս եղավ մի երկու տարի, մինչև որ Ասիայի բոլոր բնակիչները, հրեաները և հույները տիրոջ խոսքը լսեցին։ Գնացել է նոր ապաշխարած, 10 խոսքից կարդացի։ Նոր ապաշխարած սկսում է 2 տարի ավետարանել, քարոզել մարդկանց Հիսուս։ Ու շարունակությունը նայեք, նախքին թշնամու և Աստված նշաններ, զորություններ էր անում Պողոսի ձեռով։ Մինչև որ նրա մարմնի վրայից թաշկինակներ և արշամակներ տանում էին, դնում էին հիվանդների վրա, ցավերը հեռանում էին նրանցից և չար ոգիները դուրս էին գալի։ Պատկերացնում եք այդ նախկին հալածողը կանգնած Հիսուսի մասին խոսում է։ Ոնց որ հիմա ես խոսայի, դուք բերեիք թաշկինակները, սենց կախեիք իմ կողքից, սենց մարդա իրա թաշկինակ։ Կանգնած խոսում է այդ մարդը, քարոզում է Հիսուսը, քարոզում սովորացնում է, ծառայությունը վերջացավ, մարդը գալիս է իրա թաշկինակը վերցնում, Պողոս ջան, միաթ քաշես իմ թաշկինակը։ Մարդը իրա թաշկինակը վերցնում, տանում է դնում է տուն, կույրը տեսնում է, կաղը քայլում է, հիվանդները բժշկվում են։ Էս էլ Պողոսը։ Բան չի փոխվի, սիրելիս։ Աստեղ է խնդիրը մեր մոտ։ Մեզ թվում է, թե այդ առաջի դարում է։ Արի մի հատ գիտես ինչ դնենք, մի հատ ռեզին դնենք ինչ-որ սենց, քաշենք այդ ամեն ինչը, բերենք 21-րդ դար։ Բան չի փոխվեր, Սուրբ Հոգին նույնն է, Սուրբ Հոգին ստեղ է, ու ինքը ուզում է առավել քան երբեք այսօր քո միջոցով հրաշքանի։ Առավել քան երբեք ես կարդացի իրանց ամեն մեկի համար հատուկ գրված էր զորություն բառը։ Հա, զորություն, Տերը հատուկ զորություն է տալիս սա բոլորին, հատուկ զորացնում է, որ իր գործը առաջ տանես, դա քո մենաշնորը չի, այդ իմ ու քոնը չի, այդ ինքը անում է իր համար։ Դրա համար, երբ որ մի հատ աղոթում ես մարդը բժշկվում է, լավ չի հպարտանացած, ես ինչ արեցի, ինքն է անում իր արքայությունը տարածելու համար։ Ես ու դու ընդամենը գործիք ենք, ինչքան մաքուր լինի գործիքը, այնքան Տերը էշտ է օգտագործում։ Դու որ գնաս քո
պատշգամբը կամ գործիքների դարակը բացես, քեզ մուրճա պետք։ Երկու հատ մուրճա դրած։ Մեկը փայլուն, իդեալական վիճակում, մյուսը յուղոտ, փայտը կիսաջարդած, կեղտոտ, հա, որը կվերցնես։ Որը մաքուրա, չէ՞։ Տերն էլ մաքուր հենց գործիքա տեսնում, ուզում ա օգտագործի։ Վերջնում ա հեշտ օգտագործի։ Դրա համար մենք ինչքան մաքուր ենք, այնքան Տերը այս տարի քեզ օգտագործելու է։ Այնքան քեզ քեզանով մեծ բաներ անելու։ Բայց պիտի մաքուր լինես, պիտի սրբաված լինես, պիտի աղոթես Տիրոջը, պիտի զգաս Տիրոջը, պիտի Տիրոջ հետ լինես։ Այս տարի պատահական տարի չի։ Տեր իր զորությունը լսնելու ա վրա։ Լսնելու ա քո վրա ու մեծ-մեծ բաներ անես, ոնց որ Ստեփանոսի մասին ա գրած։ Մեծ-մեծ բաներ։ Ու այդ վերացական չի լինելու, ասում ցույց ենք տալու։ Այս շաբաթվանից սկսած, այս եկող շաբաթվանից սկսած ցույց ենք տալու։ Մենակ չենք ասում, այս տարի զորության տարիա, դե տեսնենք ինչ ա լինել։ Լինելու ա ու ցույց ենք տալու։ Լինելու ա ու ցույց ենք տալու, որովհետև մերը չի զորությունը, իրանն ա զորությունը։ Ինքը քեզնից իզնի շատ ա շահագրգռված, որ իրա զորությունը երևա այս աշխարհին, որ ցույց տա, իրա ցուցադրական ելույթ լինի այդ զորության։ Ոչ թե մենակ ասենք Հիսուսը կարակո կյանքում հրաշ կանի, այլ կանգնենք ու ասենք լսի Հիսուսը հենց հիմա հրաշ կանում, վերկաց մահիճը տար ու գնա տուն։ Վերկաց մահիճը տար։ Ինչա դու ես կանգնացնողը մարդուն։ Կանգնացնողը Տերն է։ Հա քո բաժինը գիտես որնա, որ հավատաս, թույլ տաս, որ Տերը ինքը իրան ցույց տա այս աշխարհին։ Ամեն։ Մենք այսօր կարդացինք, ով որ ամանչի ինձանից այս մեղավորը շնացող ազգի մեջ, ես էլ կամանչից իմ կամանչեմ իրանից իմ հոր առաջ, Հիսուսն ասում է։ Փոխադարձ է, դու ամանչում ես, ես ամանչում եմ, դու չես ամանչում, ես էլ չեմ ամանչի։ Դու շարժվում ես, ես քեզ շարժում եմ, դու քայլես անում, ես զորությունս ուղարկում եմ, դու չես քայլանում, ես զորությունը չեմ ուղարկում։ Ու բոլորիս համար դառնում է այս բժշկություններ, նշաններ, հրաշքները 2000 տարի առաջվա հեքիաթ։ Որ կարդում ենք, ասում ենք, դե հա որ գրածա եղել Աստծո խոսքի վրա, չենք կասկածում, բայց դե այն վախտ։ Հիսուսը նույննա երեք այսօր հավիտյան սիրելիս։ Գիտեք ինչ ասում Պողոս առաքյալը, երբ որ Թեսաղոնիկիցներին նամակա ուղարկում։ Առաջի գլուխ, առաջի Թեսաղոնիկից առաջի գլուխ, 5-րդ խոսքում ա գրած։ Զորության տարի ա սիրելիս այս տարի։ Ամեն ինչ պիտի անես, որ այդ զորությունը քո վրայից երևա։ Ոչ թե կողքիդ նստած մարդու, հենց քո վրայից։ Պողոս առաքյալն ասում է այսպիսի խոսքեր, որ մեր ավետարանը ձեր մոտ չեղավ միայն խոսքով, այլ զորությունով, հոգով սրբոյ շատ լիությունով։ Ասում է, մեր ավետարանը ձեր մոտ մենակ խոսքով չեղավ, որ մենակ խոսքով ալնում, մարդը ասում է, դե մարդը խոսում է էլի։ Բայց որ միած զորությունը տենում, հասկանում է այդ ինչ խոսացել էր մինչև այդ ճիշտ էր։ Ես կարամ երկու ժամ քեզ ասեմ, եթե ես թուղթը, այսպես գցեմ գետին, հատուկ ստեղ ինչ-որ մագնիսական դաշտ ա, չգիտեմ ինչ դաշտ ա ստեղծած, ես իմ ինչ բարդ բառեր օգտագործեմ, ու ասեմ, եթե ես թուղթը ես հիմա նետեմ գետին, ինքը մի պրոցես ա սկսելու ու թուղթը դառնալու ա ինքնաթիռ ու բարձանա վերև։ Երկու ժամ, եթե ես քեզ պատմեմ, կասես մեր հովիվի հետ մի բան են չի։ Բայց եթե գցեմ ու այդ ամեն ինչը լինի, հերիք ա, չէ՞ քեզ։ Հերիք ա քեզ, որովհետև ցույց տվեցի այդ զորությունը։ Ինչ է այսօր քրիստոնեությունը մենակ պատմում Հիսուսի մասին։ Մի հատ Հիսուս ունենք երկնքում, որը որ փրկում ա, բժշկում ա, մաքրում ա, սրբում ա, ազատում ա, օրհնում ա, ինչ ասես բարեր ունենք, գիտենք ոնց խոսանք։ Պողոս առաքյալն ասում ա, լսեք, մեր խոսքը, ավետարանը, որ ձեզ տալիս ենք, չեղավ մենակ խոսքով, միայն խոսքով, այլև զորությունով։ Այլև զորությունով, այսինքն այն ինչ որ մենք խոսում ենք, հետևը կնիք կա։ Հիսուս ինչ խոսում էր, բաց ավետարանները կարդա։ Հիսուսը ժամերով խոսում էր, գրածա վերջում գալիս էին հիվանդներին ու դիվարներին բերում էին, բոլորին ազատագրում էր։ Ինչի՞։ Ինչն էր պատճառը։ Կնիք էր դնում իր ասածի վրա։ Ասում էր, վերջում նշանները անում էր, որ հաստատեր իր ասածը։
Ասում էր, ինձ չեք հավատում, ասաց, ես գոնե արատես հավատացեք։ Չեք տենում, ինչ եմ անում։ Լավ, ինձ չեք հավատում, որովհետև պնդաճակատ ազգ եք, ասեց, հա։ Չեք հավատում, բայց գոնե արածներս տեսնալով, տեսեք, կնիքը խփել եմ։ Ուղղակի չեմ ասա, երբ որ քո մոտ գալիս է ինչ-որ մեկը, մի քանի օր, մի երկու օր առաջ մեր մոտստեղ քաղաքապետանից, Սաբյաների անունից մի հատ դելեգացիա էր եկել։ Այդ Մոսկվայի մինիստրներ, այդ բանի, սոցիալ հարցերի եւ այլ եւ այլը, դիպլոմ էին բերել, մի քանի հոգու եկեղեցուց դիպլոմներ տվեցին, որովհետեւ պանդեմիայի ժամանակ եկեղեցին շատ ահոգնե տարբեր հարցերով։ Գիտեք, այդ ամեն թղթի տակ մի հատ կնիք էր խփած։ Այդ պապկայի վրա էլ մի հատ էլ Ռուսաստանի գերբն էր sense մեծ։ Այդ փաստաթուղթին, որ նայում էիր, այնքան կշիռ կար մեջը, որովհետև գերբով կնիք էր խփած վրան, sense լուրջ բան, ու նայում էիր, հասկանում էիր, որ այդ գրածը ստիս խոսքեր չեն, որովհետև տակը մի հատ մեծ կնիք է խփած, հասկանում ես Սաբյանինի ստորագրությունով են էլ։ Դու հասկանում ես, որ այ մարդ լուրջ է, կնիքը խփած է։ Հիսուսը ինչ անում էր, չէր ասում մենակ խոսում եմ, տակը կնիքը խփում էր մի հատ։ Խփում էր, գրածը բերում էին, բոլորին բժշկում էր, բոլորին ազատագրում էր, կնիքը խփում էր։ Ինչ է 21-րդ դարի քրիստոնեությունը, ասում, բայց մոռանում է կնիքը խփի։ Պողոսը 4-ը բան ասել է, ասում է, լսեք, մեր ավետարանը չեղավ միայն խոսքով ու շարունակում է։ Ասում է, չեղավ միայն խոսքով, այսինքն, ասում է, եղավ խոսքով առաջինը, բայց երկրորդը համ խոսքով, այսինքն, համ զորությունով, այսինքն մենք ձեզ համ խոսքը տվեցինք, համ տիրոջ զորությունը տվեցինք, դուք տեսաք ինչ կարա անի Աստված։ Ոնց են մահացածները կանգնում, տաբիթաների նմանները վեր են կանում մահից, անթամալուսները թռնում են իրանց կալյասկաների վրայից։ Հիշում եք, հա, Պետրոս ասաց, ինչ ունեմ, չունեմ, մուրացկանք կանգնած էր։ Այդ հաշմանդամի, այդ սայլակի մեջ նստած էր։ Պետրոս ասաց, փող չեմ կարատամ, փող ես ուզում, ոսկի ու արծա չունեմ, բայց ինչ ունեմ, կտամ, ունեմ, չունեմ, Հիսուս ունեմ, տալիս եմ, վերկաս կանգնի։ Այսօրվա քրիստոնյաները գիտես ինչ ավելի շուտ կասեն այդ մուրացկանին։ Կասեն, լսի եղբայր, ոսկի ու արծաթ ունեմ մի քիչ, ուզում ես մի քիչ օգնեմ, կարող ես գնաս վիրահատության հանգարց ընդեղ կարողանան քեզ օգնել, ոսկի ու արծաթ ունեմ, կտամ, բայց Հիսուսին չեմ կարատամ, որովհետև Հիսուսին այնքան քիչ ունեմ, հազիվ ինձ է հերիքում, որ քեզ տամ, ինձ էլ բան չի մնա։ Այսօրվա քրիստոնյաները ավելի շատ տենց կասեին, կհանեին գրպանից երկու կոպեկ կտային, կասեին, այդ քո վիրահատության գումարի վրա դիր, որովհետև ոսկի ու արծաթ ունեմ, բայց Հիսուսը քիչ ամոտ ես կներես։ Պետրոս ասաց, լսի, ոսկի արծաթ չունեմ, բայց ինչ ունեմ երիքա քեզ, վերկաս կանգնի, բան չի փոխվե, այդ խոսքերը այսօր ես ու դու էլ կարանք ասենք, բան չի փոխվե, սիրելիս։ Պողոսն ասում է, ես չեղա միայն խոսքով, որը որ շատ կարևոր է, ասում է, այլ նաև զորությունով, զորությունով, ինչ ասում էի, ասածս վերջում հաստատվում էր։ Երրորդը ասում է, Սուրբ Հոգով, ես չի նշանակում Սուրբ Հոգով, ոչ միայն խոսում ենք, ոչ միայն աղոթում ենք մարդիկ բժշկվեն, այլ նաև ասում ենք, ուզում ես Սուրբ Հոգով մկրտվես։ Արի հիմա իրար աղոթենք, ձեռս դնեմ աղոթեմ, դու մկրտվես Սուրբ Հոգով։ Գիտես, երբ որ նոր էի ապաշխարը ես, իմ բարեկամիս երեխեքը նոր ինձից առաջ էին ապաշխարը, իրանք են ինձ կանչել։ Իրանք մենք մեր դաչան ու իրանց դաչան նույն գյուղում ա։ Իրանք քուրու աղբեր գնացել են սաղ գյուղը բոլորին ապաշխարության, խոսացի տատիկ պապիկներից բռնացած, Հիսուսին ընդունեք, Հիսուսին ընդունեք, Հիսուսին ընդունել են, Սուրբ Հոգով մկրտվեք, կաղոթենք, մկրտվեք, աղոթել են, մեծ մասը Սուրբ Հոգով մկրտվել էր։ Իրանք մեկ էլ իրանց բացատրի ոնց է մկրտվում արդ Սուրբ Հոգով, նոր ապաշխարած են, բայց երբ որ սիրտը տեղում է, Տերը գործում է, ով որ ինձ ամոթ համարի է շնացող ազգի մեջ, ես իրան ամոթ կհամարեմ, բայց եթե դու ամոթ չես համարում, Տերը աշխատում է։ Տատիկ պապիկներն էին Սուրբ Հոգով մկրտվել։ Ասում եմ, ոչ միայն խոսք ասեցինք, այլև զորությունը ցույց տվինք, տիրոջ Սուրբ Հոգուն տվեցինք, չորրորդն էլ ասում է, ամեն լիությունով։ Որ մեր խոսքը չեղավ մենակ, գիտես ինչ կա, դու կարաս օրհնված լինես, այն վատ աշխատանքից հետո, որ 12 ժամ աշխատում ես, մի ժամ աշխատավարձ ես ստանում, կարաս օրհնված լինես, ոչ
Ամեն լիությունով աղոթեցինք լիություն, օրհնությունը, հրաշքները եկան մարդկանց կյանքում։ Ամեն լիությունով էս է տիրոջ ժառանգությունը։ Մեր խոսք ասմա հենքան, գիտես ինչ, այսօր խոսալու խնդիր չկա։ Մարդիկ առատրների դպրոց են անցնում, ոնց խոսան։ Մանավանդ քաղաքական գործիչները գիտեք ոնց են խոսում։ Հայաստանը ցավալի ճշմարտության մեջ է, լավ գիտեք։ Մի հոգի վերականում մի հատ մի քիչ քաղցրախոսում, մեկը սաղ ժողովրդի իրակում է, այն մեկը վատնա։ Հետո այն մեկը վերականում երկու բառը ասում էր այնպես պարապած, ասում բայց ոնց որ էս հաճիշտ։ Նայում ես մի մարդը օրը մի հատ բանա լագերա փոխում, լագեր են ասում դրան։ Այսօր սրա կողմից է, այսօր նրան անիծում է նրա կողմից է, որովհետև ինչ որ մեկը կարողանում է էկրանի հետևում լավ խոսա։ Ուրիշ ոչի բան, տակը դատար կա բոլորի, բայց խոսալուց լավ են։ Ես մարդը, լցված մարդը քիչ է խոսում, շատ անում է։ Դատարկ մարդը մենակ խոսում է, ուղեղդ լսնի, հերիք է։ Այսօր տեխնիկան էնց է, որ կարանա ուղեղդ լսնի։ Ուղեղդ լցես պրծավ, արդեն ինչ ուզի կանի։ Դրա համար այսօր բոլորը խոսացող են։ Երբ որ հավատացյալն էլ է դառնում խոսացող, ինչով ենք տարբերվում քաղաքական մի հատ կուսակցությունից։ Այն նույնն է, էլի։ Մենք էլ մենակ խոսում ենք։ Ոնց որ իրանք ասում են, Հայաստանը ունի ապագա, հպարտ քաղաքացիներ, այն մեկ ասում է, մենք ճանապարհներ ունենք լուծելու, այն մեկ ասում է, ես իմ, ու ամեն մեկը խոսում է։ Բայց ո՞րն է տարբերությունը եկեղեցու։ Եկեղեցին չպետք խոսա, եկեղեցին պետք խոսա, հետո զորությունը ցույց տա, հետո Սուրբ Հոգուն ցույց տա մարդկանց, հետո մարդկանց կյանքը ամեն լիությունով լցվի։ Երբ որ տունը մենակ կռիվ էր, պատերազմ էր, իրար միս էին ուտում, աղոտք ես անում, խաղաղություն է իշնում այդ տան մեջ։ Ամեն լիություն է տունը։ Մարդիկ նայում են, ասում են, լսի առաջ այնց փիս ընտանիք էր, սրանց տենից մենակ գոռոց էր գալի, հիմա ձեները չես լսի, ուրախ ուրախ մտնում են տուն, դուս են գալիս։ Ինչի՞, որովհետև ամեն լիությունով։ Պողոսն ասում է, հերիքա, մենք չմտածեք, այնց պարապ ենք մնացել, ձեզ նամակներ ենք ուղարկում, մենակ խոսում ենք։ Մի ուրիշ տեղ ասում է, ոնց որ հերվից խոսալով եմ, նենց էլ մոտիկից գործով եմ։ Մի մտածեք, որ ձեզ նամակ եմ ուղարկում, այդ մենակ խոսում եմ, որ գամ մոտիկից գործերս էլ ցույց կտամ։ Էս է եկեղեցու ճակատագիրը։ Ժամանակն է մենք ոչ միայն խոսանք, որը որ շատ կարևոր է, որ Հիսուսից խոսանք։ Եթե ուզում ես հրաշքներ, նշաններ քո կյանքում լինեն, առաջի պայմանը Հիսուսից խոսալն է։ Ես ավելի մեծ հրաշքներ չեմ տեսել, քան թե երբ որ ավետարանչությունը արվում։ Երբ որ սկսում ես Հիսուսի մասին քարոզել, ամենաուժեղ օծությունն ազատագրվում։ Բժշկություններ, նշաններ, հրաշքներ, ինչ ուզես, երբ որ սկսում ես Հիսուսից խոսալ մարդկանց առաջ։ Բայց Պողոսն ասում է, մենակ խոսալով չբավարարվեցինք։ Մեր խոսքը ձեր մեջ եղավ խոսքով, զորությունով, Սուրբ Հոգով, որովհետև հետո էլ որը ընդունեց խոսքը, ձեռներս դրեցինք, աղոթեցինք, Սուրբ Հոգով մկրտվեցիք։ Սուրբ Հոգի էլ ունեք, որպես նշան ձեզ, որ մենակ խոսք չենք ասել։ Չորրորդն էլ ասում է, ամեն լիությունով, երբ որ շուռ ես գալի, կյանքիդ նայում ես, տենց կյանքդ փոխվում է, ամեն լիությունով լցվում է։ Էս է քրիստոնեությունը։ Բարի գալուստ 2021, սիրելիս։ Մենք այս տարի հենց սրա մեջ ենք։ Խոսքով, զորությունով, Սուրբ Հոգով, լիությունով։ Այս ամենն է, ինչ որ պետք է մարդկանց այս տարի տանք, հա՞։ Տիրոջ զորության տարին է այս տարի։ Չհանձնվես, ինչի մեջով ուզում անցնես, հիշի, միշտ հիշի, տիրոջ զորության տարին է։ Եկել է շարժվելու ժամանակը, հա՞։ Եկել է մեր շարժվելու ժամանակը, հերկա, նստենք ու սպասենք, ինչ որ բան փոխվի։ Պետք է շարժվենք, որ պարգևները գործեն։ Երբ որ շարժվում ես, մի հատ տիրոջ զորությունը, հերիքա, որ ես շատ վկայություններ ունեմ, շատ վկայություններ ունեմ, երբ որ ցեղի մեջ մի հատ հիվանդ անբուժելի մեկը բժշկվել է ու ամբողջ ցեղը ապաշխարել Հիսուսին ընդունել է։ Գիտեք ինչի՞, որովհետև խոսքից հետո զորությունն են տեսել տիրոջ։ Մի անգամ մի անձնավորության հետ էինք խոսում, մի ուրիշ անձնավորության մասին, որը որ վաղուց խոսքը լսել է, վաղուց եկեղեցի գալի գնում է, բայց այնտենց կան, չէ՞ մարդիկ, որ ով է աշխարից, ես, ով է եկեղեցուց, ես, ամենտեղ կան, այդտենց մի հատ մարդ։ Ասում եմ, մի անգամ հետ մենք ծառայություն ունեինք ազատագրման, ասում եմ, այդ կողք մյուս մարդն է ինձ պատմում, ասում եմ, լսի ծառայությանը եկել էր ազատագրման, այդ օրն շատ բան դեր տեղ ունեցավ, շատ մարդիկ էին ազատագրվում, օթերով ֆռում էին, ինչ ասես տեսավ այդ խեղճը։ Այդ մի օր նեկել էր, ասում է, դրանից հետո կյանքը լրիվ փոխվել է, սթափվել է, լրիվ ուրիշ ձև է նայում ամեն ինչի։ Ուշքի է եկել,
Գիտես ինչի, որովհետև մենակ խոսալով չի պիտի զորություն էլ տենա մարդ։ Մենակ խոսալով այսօր աշխարհը խոսում է։ Այսօր ամեն մեկը 10 տարեկան երեխան հեռախոսը վերցնում է, դառնում է բլոգեր, ինքը խոսում է։ Ու նայում ես 1 միլիոն պրասմոտր ունի, որովհետև կարող է խոսա։ Կարա խոսա, խոսալով ոչ մեկի չես զարմացնել։ Այսօր Հիսուսին ցույց տալու ժամանակն է, սիրելիս։ Որ մարդիկ տեսնեն Հիսուսին։ Ոնց կարան տեսնեն, երբ որ Հիսուսի գործերը տեսնեն։ Երբ որ քո միջոցով տեսնեն, որ աղոթեցիր մարդը բժշկվեց, աղոթեցիր ազատագրվեց, աղոթեցիր ընտանիքում վերականգնվեց, խնդիրներ կային լուծվեցին, ծոմպահեցիր, աղոթեցիր մարդը 2 տարի էր աշխատանք չէր կարողանում ճարեր, իրան զանգեցին, 100 տեղ ռեզյումեր տվել, ոչ մեկ չէր զանգել, աղոթեցիր, իրան զանգեցին, շատ ընտիր աշխատանք, որի կեսի կեսը չէր կարա երազեր, որ մարդը Հիսուսին տեսնի։ Ենքան, գիտես, ենքան հաճելի է, երբ որ մարդը քեզ զանգում է ու իր կյանքից հրաշք է պատմում, կապ չունի, եթե հրաշքը երեխա են ունեցել, որ ասենք կինը հղիացել է, որ 15 տարի չէր հղիանում, թե ֆինանսական մեծ պարտքեր ուներ, ոնց փակվեց, թե որ մեծ բժշկություն ա եղել եւ այլի, կապ չունի, ինչ հրաշք ա վկայում, բայց ենքան լավ ա, որ ինքը վկայում, ասում ես, փառք Աստծո, ինչ լավ ա, ու վերջում ասում ա, գիտես, ուզում եմ մի բան ասեմ, էդի ձեր աղոթքներն էր։ Ինքան լավ հասկանում ես, որ մարդը գիտի, որ տիրոջ զորությունն է այդ արել։ Ինքը ասում է, լսի, անպայման, նենց ուզում է դա անպայման ասի, դու հա փոխում ես ուրիշ կողմ, ինքը բերում է, չէ, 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 դա ձեր աղոթքներն էր։ Դա ձեր աղոթքներն էր, մենակ Աստված կարար է տաներ։ Այսօր առավոտ մի հատ քուրիկի գրել եմ։ Փորձեմ կարդամ էլի, ինձ թվում է կգտնեմ։ Դրսում բուժվում է շատ վատ քաղցկեղից։ Գիտեք ինչ մաղթանք էի գրել, մաղթանքը չեմ կարա գտնեմ, բայց իրա ասածը, լավ, չեմ, մի քիչ ես ու տեխնիկան իրար հետ չենք, ընկերություն չենք անում, բարերով, իմ բարերով ասեմ, մաղթանք էի գրել մոտավորապես հենց, որ այս տարի թող քո բժշկության տարին լինի վերջնական, գիտեք ինչ ա գրել, ինքը չի գրել, ուղարկել ա իր բժշկի թուղթը, որ սիրելիս, քո հիվանդության հետքը անգամ չկա օրգանիզմիդ մեջ։ Հա՞, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, Աստված հավատարիմ ա, Աստված հավատարիմ ա, ես ա պետ մարդկանց ցույց տալ, հիմա այդ բժիշկին պետք ա 2 ժամ բացատրել, որ Հիսուսն ա Տերը։ Չէ, չէ, բժիշկը իր ձեռով տեսել ա այդ, որ Հիսուսն ա անում, այդ բժիշկը գիտես հազարավոր մարդիկ նույն դիագնոզով ուղարկել ա այն աշխարհ, նույն դիագնոզով, բայց տեսնում ա, որ հետքն էլ չկա, հետքը չկա խնդրի, ոնց որ սեթրակ միսակ աբեդնագովի վրա գրատա ծխի հոտն էլ չկար, գցել էին խնդրի մեջ, խնդրի հոտը վերեքի չէր գալիսքի, հասկացան, որ մենակ Աստված կարար տենց բան աներ, ամեն, փառք Տիրոջը, գնում ենք առաջ ու գնում ենք հաղթելու, 2 Տիմոթեոս առաջի գլուխ, 7 խոսք, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության եւ սերի եւ զգաստության։ Աստված չտվեց մեզ վախի, այսինքն երկչոտության հոգի, ճիշտ է։ Բայց ինչի է, գիտես, ամբողջ աշխարհից ինձ զանգում են հավատացյալներ, որ ասում են, ահա որ վախերի մեջ եմ։ Ամբողջ աշխարհից են զանգում, էլ չեմ ասում, ինչքան մարդ են զանգում, ովքեր արդեն բռնված են այդ վախից, ամեն ինչ են վախենում։ Այս վիրուսի հետ կապված շատերը, եթե մի քիչ իրենց կարողանում էին նորմալ պահել, դրանք էլ ընդեղ ընկան վախի մեջ։ Մանավանդ հանկարծ մեկը, որ բանը, հանկարծ վիրուսը կպնում էր իրան, նայում ես նորմալ քրիստոնյա էր մինչև այդ։ Զանգում է, հիստերիկի նման գորգորում է, պանիկա է մոտ, ամեն ինչ կորցրել է, վախ է, բռնել է, իրան տանում է։ Ժողովուրդ ջան, Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, վախի հոգի, այլ զորության հոգի, զգաստության հոգի։ Ժամանակն է հարձակվենք սատանայի վրա, հերիքա պաշտպանվես, ինքը խփի, մենք պաշտպանվենք, վայ հանգարդ չմրսեմ, չէ ընդհակառակը, մի քիչ սկսում ես, կարող ա վիրուս եմ, սկսում ես պաշտպանվել, ու սատանա չքվի, ընդհակառակը, ասա սատանա, այս տարվա վիրուս կպնողը դու ես, հա՞,
Այս տարի քո վիրուսի տարին է։ Քո այնպես վիրուս է ընկնելու, որ դևերիդ վրա տարածվի, որ մեկի մոտ փրշտաս, ոչ մի մասկա չօգնի։ Հենց գան մոտը տեսակցության վիրուսով գնան։ Այս տարի դու դժոխքում կարանտին լինի, տենես դու զգալ չկա։ Ամեն։ Փարք տիրոջը, ինչի՞ չէ, հայտարարենք դժոխքում կարանտին, 2021-ը դժոխքում կարանտին է։ Ամբողջ տարին տենես դու չգալ, մասկայով իրար բարևեք, թողեք մենք մեր համար տիրոջ գործը անենք։ Ամեն։ Զորության տարի է սիրելիս, բայց ո՞նց ալում զորությունը։ Ղուկասի ավետարան, 10-րդ գլուխ։ 19 խոսքը։ Հիսուսի խոսքերն է։ Ահա իշխանություն տվեցի ձեզ կոխել օձերի կարիճների վրա և թշնամու բոլոր զորության վրա։ Եվ ձեզ ոչինչ, ոչինչ չի վնասի։ Եվ ձեզ ոչինչ չի վնասի։ Ոչինչ հայերենում երևի նշանակում է ոչ մի բան, հա։ Չի գրած ոչինչ բացառությամբ ես ինչից։ Ասում, «Ա, իշխանություն տվեցի ձեզ թշնամու ողջ զորության վրա»։ Պատկերացնում ես, քեզ դրել են Հայաստանում Սյունիքի մարզի մարզպետ։ Ու դու գնում ես Սյունիք, նենց հավես ունես ձուկ բռնելու, բայց ասում ես, ախար, որ բռնեմ, կարող ես տեղի Պաշտոնյանի Լիզբանից գան, ասեն, մեր տարածքում խես բռնել, գնաց ձեր Մարտունի տարածքում բռնի։ Չէ, ափսոս, ցանկությունը շատ մեծ է, բայց չեմ կարա, որովհետև ես ուրիշ տարածք է, մեր տարածքը չի։ Բայց եթե քեզ մարսպետ են դրել, արդեն դրա իշխանությունը քո ձեռքում է, չէ՞։ Ինչ կապ ունի, որ դու մարդ ունեցի ես։ Քեզ դրել են այդ տարածքի վրա։ Ասում է, ահա իշխանություն տվեցի ձեզ թշնամու ողջ զորության վրա։ Քեզ դրել են այդ տարածքի վրա, ղեկավար, ինչ կապ ունի, որ դու այդ տարածքի չես։ Բայց դե չարի իշխանությունից չեմ։ Իշխանությունից չես, բայց իրա վրա քեզ իշխանություն են տվել։ Ասենք տարբեր բաներ են։ Օգտագործի իշխանությունը։ Օգտագործի, չեն տվե, որ բոլորի մոտ գլուխ գովանք ասեն, գիտես ինչ իշխանություն ունեմ, այ հենց հիմա, որ դևին ինչ ասեմ կանի, գրածա թշնամու ողջ զորության վրա իշխանություն ունեմ։ Իշխանություն տալիս են, որ օգտագործենք։ Իշխանությունը տեր է տալիս, որ օգտագործենք։ Ու այս տարի դու պիտի օգտագործես քո իշխանությունը։ Ավելին ասեմ քեզ, դու այս տարի գիտես ինչ պիտի անես, պիտի զանգես բարեկամների ծանոթներիդ, ով որ հիվանդ է, ով որ խնդիր ունի, ով որ ընտանիքում պրոբլեմներ կան, ասես, լսի, գալիս եմ աղոթեմ, որ Տերը հրաշ կանի ձեր կյանքում։ Ժամանակն է ցույց տաս այդ զորությունը։ Շաբաթ օրը արի գնանք եկեղեցի, աղոթք ենք անելու։ Ժամանակն է մենք ցույց տանք այդ զորությունը մարդկանց։ Դու մի մտածի, բա ոնց, բա որ հանգարտ չլինի, դու չես անողը, դու քո բաժինն արա, մնաս թող Աստծուն։ Աստված քեզնից շատ է շահագրգռված, որ լինի։ Մենք այս տարի տենց էլ սկսում ենք, սիրելիներս, Տերը մեզ մանդատ տվել, մանդատ տվել է մեր ձեռը։ Մենք կամ պետք է վերցնենք գնանք, կամ պետք է տենց դնենք դարակի մեջ այդ մանդատը, ասենք ունենք։ Հիմա ուզում ես մտնես, որոշողը դու ես, դու ինքդ ուզում ես մտնես այդ մանդատի մեջ, թե չէ։ Որոշողը դու ես։ Եթե ուզում ես մտնես, այս տարի շատ բաներ կտեսնես, շատ բաներ, այնպես բաներ կտեսնես, որ ամբողջ կյանքում չես էլ լսել։ Բայց որոշողը դու ես, ուզում ես մտնես դրա մեջ, թե չէ։ Եթե ուզում ես մտնես, շատ բան քեզնից չի պահանջվում։ Մի հատ վերանայի կյանքդ։ Եթե մեզ լսում են ինտերնետով, ով որ ցանկանում է ձեզ էլ վերաբերվում, վերանայեք ձեր կյանքը։ Տես դու պատրաստ ես։ Ավելի շատ նվիրվել, ավելի շատ կարդալ, ավելի շատ աղոթել, ավելի շատ ժամանակ տրամադրել տիրոջը, մաքրել քո անձը, սրբել անձդ։ Աստված, երբ որ գալիս էր հրեաների մոտ, հին ուխտում ասում էր, «Սրբեք ձեր անձը, որովհետև ես վաղը ձեր մեջ երևալու եմ»։ Պատրաստ ես սրբես անձդ, որ Տերը երևա։ Եթե պատրաստ ես, սիրելիս, Աստված ամբողջ տարվա մեջ քեզ շատ հնարավորություններ է տալու, ապացուցի իր խոսքը, որ ինքը զորությունով ա գալու։ Ամեն ինչ քո ձեռքերում ա։
Ու գիտես, ես մենակ հիմա խոսք չեմ հայտարարում ստեղ, որ ասես, հա, մեր հովիվը լավ բան ասեց, հա, բայց դե տենց քարոզը, հա, էլ լսում ենք, էլի տենց քարոզներ, սա աղել ասում են, էլի, ես չեմ ուզում մենակ խոսք լինի, Աստվածաշունչը շունչ ասում է, Պողոս առաքյալի խոսքերն է կարդացի, ասեց, ոչ միայն խոսքով, մեր ավետարանը չեղավ մենակ խոսքով, այլ նաև զորությունով, դրա համար այդ ամեն ինչը մենք ցույց ենք տալու, մենք ունենք հիմա գրաֆիկ, երեք շաբաթյա, ամբողջ եկեղեցին, ռուսական եկեղեցով հանդերձ, հայտարարված է աղոտքի երեք շաբաթ, ծոմի աղոտքի. Շատեր է Դանիելի պոստն են պահում, բայց դու կարաս ոնց ուզում ես տենց պոստ պահես, կարաս մի շաբաթ ինչ-որ բան չուտես, կարաս մի օր, երկու օր ընդհանրապես ծոմ պահես, ոնց ուզում ես, մասնակի չոր ծոմ, ջրով պոմ, ծոմ ոնց կուզես, կարաս ամեն շաբաթ մի օր ծոմ պահես, բայց մեր մոտ լինելու է աղոտքի ու ծոմի շաբաթ, երեք շաբաթ, և մենք տիրոջ զորությունն ենք ցույց տալու։ Մեր ծառայությունները փոքր դահլիճում չի լինելու երեք շաբաթ օրը, մեր ցուցակը կա, տեսեք ցուցակը կա ամբողջ, դու կարաս անգամ ֆոտո անես սա ու պահես քո մոտ, որ օրը ինչ արնելու։ Մեր մոտ էստեղ էս դահլիճում ամեն երեք շաբաթ օրը, տեսեք գրած է, ամեն երեք շաբաթ օրը 7-ից 9-ը, էստեղ լինելու է ազատագրման ու բժշկության ծառայություն, զորության ծառայություն արնելու։ Չես գալու քեզ ասեն եղիր ազատ կամ եղիր բժշկված, չէ, աղոթելուն ասելու են հիվանդություն, փասափուսը հավաքի գնաս տեղից, այս մարդը առողջ է գնալու տուն, չար ուժեր, ինչ-որ կա, գնացեք իր կյանքից, այս մարդը ազատ է գնալու ստեղից, լինելու է երեք շաբաթ զորության աղոտք, բժշկության ու ազատագրման աղոտք, ամեն երեք շաբթի երեկոյան, ամեն երեկոյան ժամը 7-ից 9-ը ստե աղոտք ալնելու 21 օր, բայց երեք շաբթի և ուրբաթ օրը լինելու է թեմատիկ աղոտք, երեք շաբթի օրը բժշկության, ազատագրման աղոտք ալնելու, ուրբաթ օրերը լինելու է Սուրբ Հոգով մկրտության աղոտք։ Ինչքան հավատացյալ գիտես, ով Սուրբ Հոգով մկրտված է, ձեռից կբռնես կբերես, ստեղ Սուրբ Հոգով մկրտված ինքը կգնա տուն հաստատ, եթե ուզում ա իհարկե, եթե չուզեց չէ, եթե ուզում ա չի լինելու մարդ, որ առանց մկրտության գնա տուն։ Զորության տարի ա, պիտի ցույց տաս այդ զորությունը։ Պողոսն ասում ա, ոչ միայն խոսքով եղավ մեր մոտ, այլ նաև զորությունով, և Սուրբ Հոգով, և լիությունով։ Մարդը գալու աստեղ խնդիրներով, ընտանիքները քանդած ավիրված, աղոթելու ենք, օրհնենք, որ ինքը լիությունով լցվի, գնատուն խաղաղությամբ, ընտանիքը դզվի, ամեն ինչ կարգավորվի, եթե ֆինանսական խնդիր լինի, լուծվի, դուք ասես, Հովիվ ջան, կարող է հեքիաթ ա, եթե ուզում ես աուն հեքիաթ դիր, բայց շանս ունես, մտնես եթե հեքիաթի մեջ, հեքիաթի իրական մասնակից լինես, այդ շանսը, այդ հնարավորությունը Տերը տվել ա, դրա համար, սիրելիս, ահա քո առաջ դրած ա, թե դու խնդիր ունես, բարի գալուստ, թե բարեկամը ծանոթը խնդիր ունի, բարի գալուստ, բարի գալուստ ինքդ էլ դրա մեջ, որ դու ինքդ էլ աղոթես, բարի գալուստ, ուրբաթ օրը ունենք նաև ջրի մկրտություն, այս ուրբաթ օրը ամսի 22-ին, եթե դու ջրով մկրտված ես, մենք ստեղ բապտիստերիա ունենք, բացվում է բասեին, ջրի մկրտություն ենք անելու երեկոյան, եթե ջրով մկրտված չես, ես կխնդրեմ եկեղեցու հեռախոսը համարը ցույց տան, թե կա այստեղ, եթե ջրով մկրտված ես, զանգի գրանցվի, ուրբաթ օրը բարի գալուստ, եթե մկրտված չես, դեռ ժամանակն ա, երկնքի երկրի առաջ հայտարարես, որ ես պատկանում եմ Հիսուսին, մեռնում եմ ես աշխարհի համար, ապրելու եմ սրանից հետո Հիսուսի համար, դրա համար, եթե դու մկրտված ես, պարտադիր, անպայման, եթե իհարկե ուզում ես, եթե չես ուզում, ոչ մեկ քեզ չի կարա ստիպի, բայց եթե ուզում ես, անպայման, զանգի գրանցվի և ուրբաթ օրը բարի գալուստ։ Տերը օրհնի ձեզ, կխնդրեմ, ոտքի կանգնես, այս տարի զորության տարի ա սիրելիս, սատանայի վրա գլոբալ հարձակման տարի ալնելու այս տարի, գլոբալ, իրոք նենց ենք անելու, որ ասի, ինչ լավ է այս տարի այդ կարանտինատունը, մնացի շատ ձեզ չկերա, հա, ու այդ հենց քեզանից է կախված, կողքիներիդ մինայի հենց քեզանից է կախված, դրա համար ես ուզում մի հատ աղոթք անեմ, Մարկոսի ավետարան 6-րդ գլխի հիման վրա, ուզում աղոթք անեմ,
որ ես աղոտքի իրականանակ հո կյանքում։ Մարկոս 6:12 Եվ նրանք դուրս ելան, քարոզում էին, որ ապաշխարեն, շատ կարևոր է։ Քո մասին ասա, այդ նրանքը դու ես։ Նրանք դուրս ելան, քարոզում էին, որ ապաշխարեն, եւ շատ դևերի էին հանում, եւ շատ հիվանդների յուղով օծում էին, եւ նրանց բժշկում էին։ Այս հրամանը ուզում աղոթեմ, որ դու դառնաս այդ նրանքից մեկը, որ դու դառնաս այդ տարի տիրոջ գործիքը, որ Տերը իր զորությունը քո միջոցով ցույց տա։ Այդ զորությունը հովիվի բեմի ծառայողների համար չի նախատեսված մենակ։ Ամեն հավատացյալ հենց Հիսուսին ասում է «Այո», Հիսուսն ասում է «Ես էլ քեզ եմ ասում այո»։ Ինչ ունեմ քոնն է, օգտագործի։ Դրա համար հիմա ուզում եմ աղոթեմ ամեն մեկի համար, որ այս տարի ամեն մեկը դեթ նրանքից մեկը դառնաք։ Ամեն մեկը, որ գրածը դուս եկան, խոսքը քարոզում էին, Տերն էլ իր բաժիններ անում։ Կնիքը խփում էր։ Մարդիկ ասում էին Հիսուս, Տերն ասում էր ամեն, բժշկված, Հիսուս ազատված, Հիսուս խաղաղություն, Հիսուս չբերությունը գնաց։ Ամեն։ Արի աղոթք անենք։ Հալելույա երկնային Տեր։ Իմարքը ես հիմա աղոթում եմ քույր եղբայրներիս համար, նրանց ովքեր էստեղ են, նրանց ովքեր լսում են մեզ Տեր։ Խնդրում եմ Սուրբ Արքա, օգնես ամեն մեկին Տեր, այս տարի վերցնի քո զորությունը, վերցնի քո բարի լուրը, քո խոսքը, գնա ու ջախջախի սատանայի գլուխը Տեր։ Խնդրում եմ Տեր Աստված, օգնի ամեն մեկին այս տարի լինի քո ոծման յուղը մարդկանց կյանքերի համար Տեր, որ խոսա մարդկանց, որ քայլի քո կամքով մարդկանց կյանքերում, մարդիկ լինեն բժշկված, օրհնված, ազատված, խաղաղությամբ լցված, որ խնդիրները գնան մարդկանց մոտ, օրհնություններ դգան, եւ ամեն մեկը ճանաչի քո լույսը Տեր։ Երկնքի երկրի առաջ Տեր, մենք այս տարի հրճակում ենք զորության տարի Տեր, ու խնդրում ենք, որ մեկնես ձեռքդ, որ քո բժշկությունները, նշանները, հրաշքները տարածվի եկեղեցու միջոցով այս աշխարհի մեջ, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը, սիրելիս։ Փառք Տիրոջը։ Սիրելիս, ինչ ուզում ա լինի։ Հիշում եք, ամենք այս տարի որպես տարի հրճակել ենք Աննո Դոմինի, Տիրոջ տարի, հա, մյուս բոլոր տարիների նման, որ մարդիկ չշփոթեն ցլերի ու կապիկների հետ, որ հասկանան սա Տիրոջ տարին ա։ Եվ այս տարի այս Աննո Դոմինիի մեջ ինչ ուզում ա լինի, ինչ խնդրով ուզում ա գա, թուլացնի, առողջական խնդիր ա բերում, ֆինանսական ա բերում, ինչ ուզում ա բերի Սատանան, սուրարի մի անգամից շատ մի խոսա իր հետ, ինքը չաչանակ ա, խոսալու վարպետ ա, այսօրվա պոլիտիկների նման լավ գիտի ոնց վրասնի, շատ մի խոսա, հենց մի հատ խնդիր ա բերում, շուրարի ասա լսի, զորության տարի ա, չքվիս տեղից, հիշացրու իրան, հա, ով ես դու, ով ա ինքը, երբ որ դու հասկանում ես ով ես դու, այդ ժամանակ քեզ հեշտ ա բացատրել ով ա ինքը, երբ որ չգիտես ով ես դու, այդ ժամանակ ինքը ասում ա ով ա ինքը, ու դու էլ հավատում ես իր հեքիաթին, բայց երբ որ դու գիտես ով ես դու, այնքան հեշտ ա բացատրես ով ա ինքը, հա, դրա համար հենց գայս ասա, զորության տարի, շատ մի խոսա, շարունակում ա, զորության տարի, մի եկ երկու կասես կթողի կգնա, մի քիչ ուշ ա հասկանում, ոչինչ, տարիքից ա կփոխվի, հա, Փառք Տիրոջը, Տերը օրհնի ամեն մեկից, սիրելիս, Փառք Աստծուն, Փառք, Փառք, Փառք մեր Աստծուն, մինչև կավարտենք ծառայությունը, ես ուզում եմ մի հարց տամ, կա մարդ, որ այսօր առաջի անգամ է, եթե առաջի անգամ ես, պարզի ձեռքդ ողջունենք, Տերը օրհնի ձեզ, կան մարդիկ էլի, Աստված օրհնի բոլորիդ, եթե դու առաջի անգամ ես, ես ուզում եմ իրար հետ մի աղոթք անենք, հա, եթե դուք առաջի անգամ եք, ես կխնդրեմ, ես հիմա կիշնեմ ներքև ձեր մոտ, ուզում եմ գաք իրար հետ մի հատ կարճ աղոթք անենք, եկեք առաջ, այստեղ մենք իրար հետ աղոթք անենք, եկեք ծափարենք իրանց, Փառք Տիրոջը, Փառք մեր Աստծուն, եթե առաջի անգամ եք, եկեք այստեղ, հա, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, ուրախ եմ շատ, Արուսակ ջան, Աստված օրհնի, դեմքով դեպի ինձ, ահա, կան էլի մարդիկ, որ առաջի անգամ են, մենք սպասում ենք, իջեք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը ձեր հետ, ուրախ եմ շատ, Աստված օրհնի շատ, Փառք Տիրոջը, եթե էլի կան մարդիկ, բայց չեն իջել, ես կխնդրեմ մեր հետ էս աղոթքը անեք, էլի կան, հա, էլի կան, սպասում ենք, սիրելիս, եթե առաջի անգամ ես, մի քաշվեք, բոլորս էլ մի օր կանգնել ենք ստեղ,
Ուղղակի եկել են Հիսուսին, ասենք կյանքս քեզ եմ տալի։ Մի օր ամեն մեկս եկել ու ասել է Տեր Հիսուս, մինչև հիմա ոնց ապրել եմ, ինչ ապրել եմ, դնում եմ մի կում, կյանքս քեզ եմ տալիս։ Ինքը այդքան վերցնում է ու ամեն ինչ փոխվում է մեր կյանքում։ Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, դրա համար մի կարճ աղոթք ենք անելու, բերելու ենք մեր ապրած կյանքը, մեր սխալները, մեղքեր բոլորս էլ ունենում ենք կյանքում։ Հա, մարդ իշկանել ասի, ես լավ մարդ եմ մեկ, սուտ խոսալը, որ խոսում են, որ մի վատ բան կմտածի, այդ բոլորը բերում ենք, ասում ենք Հիսուս կներես։ Կյանքս քեզ եմ տալիս, կապ չունի ինչքան երկար եմ ապրել ինձանով, հիմա ուզում քեզանով ապրեմ, ու դուք կտեսնեք ինչ է նշանակում Հիսուսի հետ ապրել, լրիվ ուրիշ կյանք է։ Դրա համար մի հատ կարճ աղոթք եմ ուզում անենք իրար հետ, հա, ես ասեմ դուք իմ հետ կրկնեք, հա, կաղոթեք։ Եկեք բոլորս կրկնենք, սիրելիներ, ովքեր որ մեզ դիտում են ինտերնետով, դուք էլ միացեք մեզ։ Ասա, սիրելի հայր, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսյան ունով, Հիսուս, ես ներողություն եմ խնդրում, իմ առած բոլոր մեղքերի համար, ներիր ինձ, մաքրի ինձ և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը, սիրելիներս, Աստվածաշունչը ասում է, թե ինչ որ մեկը ես աղոթք անում, իրանը գրվում է կյանքի գրքում։ Մենք չենք հասկանում, ասում ենք, այմար, դե երկու բառեր ասեցի, երկու բառ չէր։ Եթե դու սրտով Պողոսն ասում է, եթե սրտովդ հավատաս շուրթերևդ դավանես կփրկվես, ես փրկության աղոթք է։ Երբ որ դու գալիս ես թողում ես հին, ասում ես այն հին մարդուն թողում եմ, կյանքս քեզ եմ տալի Հիսուս, մտնում եմ քո փրկության մեջ։ Այսօրվանից ձեր կյանքը, ձեր անունները գրվել է կյանքի գրքում։ Ուղղակի պահեք Տիրոջ խոսքը, ամեն, պահեք Տիրոջ խոսքը, դուք կտեսնեք ոնց է ամեն ինչ փոխվում։ Մինչև ձեզ ոնց որ բաց թողենք, ես կխնդրեմ դալիճը պարզի ձեռքերը աղոթենք ձեր համար, կարելի է, հա, թույլ կտաք աղոթենք, հա, աղոթենք, որ Տերը քանդի ամեն կապանք ձեր կյանքից ու իր աղոթությունները լսնի ձեր կյանքերի, ձեր ընտանիքների վրա, հա։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր քրոջ ու մեր եղբայրներին ու խնդրում ենք Տեր Աստված, որ հպվես իրանցից ամեն մեկին Տեր։ Հիսուսի զորավոր անունով Տեր, մենք քանդում ենք Սատանայի բոլոր ծրագրերը իրանց կյանքից Տեր։ Մենք քանդում ենք ամեն թուխտուգիր, անես, կախվածություն, կապվածություն, ամեն վատ բան Տեր։ Խնդրում ենք իջացրու քո զորությունը, վառի ամեն ինչ, ինչը քեզանից չի Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով Տեր, մենք հրճակում ենք երկնայինը իրանց ընտանիքներում Տեր, օրհնում ենք իրանց Տեր ու տալիս ենք քո ձեռքերը, ու այսօրվանից չեղյալ ենք համարում ամեն վատը, չարի ամեն գործը իրանց կյանքերում, ու մենք հրճակում ենք ու ազատագրում ենք օրհնություն, հրաշքներ, ուրախություն, խաղաղություն, բժշկություն, ազատություն Հիսուս Քրիստոսի անունով Տեր։ Մենք հրճակում ենք քո զորությունը իրանց կյանքերում, իրանց ընտանիքներում Տեր։ Օրհնում ենք իրանց ու անձնում ենք քո Սուրբ ձեռքերը Տեր։ Վերցրու քո կամքի մեջ, առաջնորդի քո փառքի մեջ Տեր։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ, մենք մի փոքր նվեր ունենք ձեր համար, սա նոր կտակարանա, Տիրոջ խոսքնա, կարդացեք այն, հա, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Փառք մեր Աստծուն, կարդացեք Աստծո խոսքը, այս կյանքում ավելի լավ, գիտեք, աշխարհը ինձ ուղեցույցներ է ցույց տալիս, նավիգատորներ ունի տարբեր, տարբեր, աշխարհը ինձ լավ ուղեցույցն է, ամենալավ ուղեցույցն է, ոնց ընես օրհնված, ուրախ, երջանիկ ու ոնց հասնես երկինք Տիրոջ մոտ։ Տեր օրհնի ձեզ, կխնդրեմ գնաք ձեր տեղերը, Աստված օրհնի շատ, մի անգամ եղվես եկեք ծափարենք իրանց, Աստված օրհնի ձեզ, Փառք Տիրոջը, Փառք մեր Աստծուն, սիրելիներս, մեր Աստված հավատարիմ է, այս տարի զորության տարի է, հանգարդ չասես մտքումս, ուֆ, հա, գիտեմ, բայց դա երևի կողքինիս մասին է, քեզ է վերաբերվում, կարաս հենց քո կողքինին ասես քեզ է վերաբերվում, հա, նայ, ասաց, լսի, քեզ է վերաբերվում, ինքը լավ չհասկացավ երևի այդ պահը, հա, ես հենց քեզ է վերաբերվում, սիրելիս, ու այդ զորությունը պիտի ցույց տանք, գիտեք ոնց պիտի ցույց տաս, պիտի շաբաթ օրը հենց գա, մեկ էլ ծառայության վերջում մի 30-40, 50 հոգի կանգնած լինի, ես ասեմ, ուֆ, էլի եկան, որովհետև հերթով գալու եք ասեք, հովիվ չիմացար ինչ եղավ,
Այս շաբաթ ինչ հրաշքներ ա եղել։ Մեկը բժշկվեց, մեկը կենթանացավ, այն մեկի կյանքում բան փոխվեց։ Ու ասենց հերթ կանգնեք, որ վկա եք։ Ես էլ ասեմ այ մարդը, հա, գիտեմ, զորության տարի ա, բայց էլ պիտի լիներ։ Այս եմ ուզում այս տարի, ամեն, ու հենց քեզ ա վերաբերվում դա։ Ամեն։